Կանչե գարունկ, կանչե, քանի գարուն է, խարիպներու սիրտը, կունդ-կունդ արուն է, գրունկ ջան, գարուն է, ախ սիրտը սարուն է, կանչե գրունկ, կանչե քանի արոտ է, աշնան, կերթաս երկիր, Ялис пареве Крунгча Крунгча дареве Ах Ялис пареве Каче гару Каче Кани арод Ашхарни алегак Сиртас Кароте Крунгча Крунгча Ах Сиртас Кароте